Հանրակացարանային փոքրիկ սենյակում, բայց մեծ խնդիրներով ապրում է Մարինեն որդու Արմենի հետ։ Ես այս պայմաններին չեմ կարող ապրեմ, ներվային եմ դառնում, բարկանում եմ Արմենի վրա, գորգռում ենք, հետո սկսում ենք հաշտվել։ Ինչպես Մարինեն է ասում, ժամանակ առ ժամանակ Արմենի կարճաժամկետ կողակիցները չեն կարողանում մորն ու որդուն գոհացնել և տան հիմնական բնակիչ դառնալ։ Արմենին ասում եմ, կատնակեր աղջիկ բերի ինձ համար, որ ինքը ամեն ինչ անի, դնի, ավնի, սրբի, ես իր հետ գումարվեմ, ինչ որ պետքն է անեմ։ Մոր ու որդու անկանխատեսելի ապագայի, նրանց առողջական խնդիրների, ներկայիս վիճակի ու կատարած աշխատանքի մասին երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում, տարիներ դիզելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Տղան ձեր առաջին կապից է, ամուսնացած եք եղել։ Ամուսնացել, բաժանվել եմ։ Ահա, որքան եք ապրել համատեղտիկին, Մարինե։ Ինչքան։ Նո չեմ կարող ասեմ։ Ինչու երեխան հայրիկի տանը չի ապրել, ինչու այնտեղ տարածք չեք ունեցել։ Ուղղակի պետք չի ասեմ։ Ձեր երեխան իր հորը ճանաչում է։ Ինքը, որ ես ունեցել եմ Արմենին, ոչ։ Հիմա ձեր տղան քանի տարեկան է։ 33։ Նկատի ունի 33 տարիների ընթացքում նա երբևէ հոր հետ շփվել է։ Գիտե ով է։ Ո՞ղջ է նրա կենսաբանական հայրը։ Տեղյակ եք։ Ինքը հիմա ներկայացրությամբ ուշի հետակապած իր համար։ Դուք որ հիմա ասում եք, որ գալիս էին, քանդում էին, ձեր ունեցվածքը փչացնում էին։ Մեր նկարանող խումբը եղել է հանրակացարանային այն սենյակում, որտեղ բնակվում եք հիմա դուք և ձեր որդին։ Ու որևէ մեկը, որքանով ես եմ տեղյակ, ձեզ չի խանգարում, և որևէ մեկը ձեր տանը խառնաշփոթ չի ստեղծում, բայց եկեք տեսնենք ինչ պայմաններում է ապրում ընտանիքը։ 15 տարիա որ այստեղ եմ ապրում։ Ավոժեմ Բաղնիկ չունենք, զուգարան չունենք, կանալիզացիա չունեմ։ Էսի զանլնա, Արմենը ստեղ է քնում։ Հարս են բերում, հարսին քնացնում եմ այստեղ։ Արմենյան քնում է, այնտեղ է քնում, որ պետք է լինում, իրան կանչում ամո, կանչում խոսացնում է ինքը Արմենը։ Շա օգտագործում եմ փեճի վրա նեմ այփում։ Ուտելը ստեղ ենք ուտում, սեղանի վրա ենք ուտում, նստելը ստեղ, ամանես ստեղ եմ լվանում։ Ջուրը գնում եմ հարվան տնից եմ բերում։ Դու քարանա դուրս գնում եմ ամանեմ ջարում, վերցնում եմ, տանում եմ դրա մեջ, անում եմ, տանում թափում եմ այնտեղ կասը։ Նա ես այստեղ եմ քնում։ Սրանք իմ շորերն են։ Պահարան չունեմ, հարմարություն չունեմ։ Շիշով իջացնեմ։ Ստանով ես իմ շորերն եմ լվանում։ Գիտեքին մայն է, այս ամբողջը պետական իրեր են ըստ ձեզ։ Այո։ Ամեն ինչ օգտագործում եք։ Որը պետք է օգտագործում եմ, որը պետք չի գցում եմ, թափում եմ։ Այս ամբողջը ինչ որ մենք տեսնում ենք։ Էդի այդինքս բիծու ունեցվածքն այդի։ Կեսը։ Ձեզ պետք է, ինչպես դուք եք ասում, բիծու ունեցվածքը։ Ոչ, հրաշ ջան, ուղղակի ես բանը պետք չէ, ուղղակի թափում եմ, կեսը թափում եմ։ Հիմա տեսեք, մոտավորապես կողքից որ նայեք, ահռելի տարածք կարելի է ազատել պարզապես այս անպետք իրերից ազատվելով, տիկին Մարինա։ Ես կարամ, ժամանակ չունեմ, որ կանչում են, գործ են գտնում, գործ են կանում ու շինում։ Ինչով եք զբաղված, որ ժամանակ չունեք։ Մենք այսինքն մարդիկ կանչում են, խոսքի ասում են, արեք այս տարածքը մաքրեք փողով, հազար օր, այսինքն ասում են, ձեր հետ։ Բայց օրը 24 ժամ զբաղված չեք, չէ՞։ Չէ, ուղղակի 1000 դրամ փող են տալիս, իրանք ասում են արեք այս տարածքը մաքրեք, մայր ու տղա գնում ենք մաքրում ենք, շատ անգամ ես եմ գնում, շատ անգամ։ Եթե ես ձեզ 10 անգամ ավել վճարեմ, որ դուք ձեր տունը մաքրեք։ Չէ, ես 10 օր չգնաք այդ աշխատանքի, կանեք դա։ Պետք է ուզեմ, չուզեմ անեմ։ Պետք չի, այսինքն։ Չէ, եթե դուք գումարն եք հիմա մեջբերում, ասում եք 1000 դրամ վճարում են ձեզ, ինչը կարծում եմ չեղած տեղը եւս գումար է 1000 դրամը։ Եթե ես ես վճարեմ 10000 դրամ, նույնիսկ ավելին վճարեմ, դուք պատրաստ եք ինքներդ այդ նախաձեռնությունը, չգիտեմ իրականում ձեզ ով է իր տուն հրավիրում մաքրություն անելու կամ մեկ այլ աշխատանք, նույնը պատրաստ եք անելու ձեր տան մեջ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Քանի կին է ունեցել ձեր տղան։ 3 հատ։ 3 հոգի համարձակվել է ոդկ դնել ձեր տուն։ Ոդկ դրել, բայց ես ուզեցել եմ մեկին եմ ուզել, որ հիմա ներկայացնեմ։ Բայց 3 դե դուրս են եկել, ճիշտ է։ Դե հրաճ, ինչ որ ճիշտ է, ես պարզ ասեմ, ես եմ հանել դուրս իրանց։ Ես չեմ ընդունել։ Շատ լավ, եկեք։ Առավելագույնը այդ աղջիկները որքան են մնացել ձեր տանը, տիկին Մարինե։ Իրան գալիս գնում էին, չէին մնում։ Ամենաերկար տևած 11-ը։ Որքան է եղել։ Շատ է մնացել, 10 օրով մնաց։ 10 օր։ Ամենակարճը բա։ Կարճը 5 օր։
Ես ձեզ իմ հարցի պատասխանը ուզում եմ դուք տաք։ Ինչու են ձեր տանը ձեր հարսիկները, ինչպես դուք եք նրանց ասում, 5-ից 10 օր մնում։ Ինձ զանգ եկավ, ասեց Արմեն շուտ արի տուն, ասի դուր, ասին աղջիկ եմ ճարի, ասի ովա, ասեցի դուր հետը խոսամ Հասմիկի հետ, ասինը խոսա, ասի հա համաջանես հետը համուսնանաս, ասեց հա։ Հենց նույն րոպեին Արմեն, առանց իրականի։ Գիշերվա 2-ին, հունվարի 2-ին, նոր տարի օրը մեր հարևանի տունը նոր տարի ենք անում, մամաներ վրասացին կնգավ գետին աստիճաններ 3-րդ պայծեցից, հասոյին պահեցինք, բան արեցինք, ինքը միած դարդակսունքով եկեր էր, հետո պատմեց, ասեց մերս հերս մահացել են, խապեց, մեզի ասեց, հետո գարնի կողտ գնացինք դակումենտների հետևից, տատը պասպորտը չէր տալիս, գուրբարդը, այս էլ լավ պահել եմ, առնչմորում տեղավորել եմ աշխատանքի, հավաքարար, ասեց դու մի աշխատի, ես քեզի կպահեմ, ինչքան էցես տպես, ես քեզանից հրաշավարողը չեմ, անցնում եմ մի քանի օր 25,000-ը մոտենում, պորտմանի մեջ ինձ 10 դրամ կոպեկ չի տարս, ճամփի փողը ես եմ տարս, ուտելիքի փողը ես եմ տարս։ Որտեղից էր այդ գումարը Հասմիկի մոտ։ Ինքը աշխատել էր, աշխատավարձ էր։ Այն աշխատանքում, որտեղ դուք էիք տեղավորվել։ Խնդիրը որտեղ եղավ, ինչ որ փուլում իրար չհասկացա Արմեն։ Ուղղակի ինքը ինձ խափեց, ասեց Արենչմորում Լիրի տանունով բան կա, տանեմ շորերը, տանեմ հասնեմ ու կամ։ Ասին լավ գնա հասո, դե շուտ կգաս, ասեց հա եղավ, ասում է մի քանի օր, ինձ 75,000 փող եմ ստանում, թոշակին ինձ զանգ գալիս, մի հատ կայծ անունով տղա, ասում էր 45,000 դուր կանգատ Արավանգեր ենք, ահա, այդքան փողը դուր, հետո էր անցնում է մի քանի օր, հասոն բան անում է տղու հետ, բարադու հետ, բանավորվում են Գարսեն Մելյան, այսինքն Հասմիկը ձեր կինը այն տղամարդու հետ, ով որ իրեն առևանգել էր։ Չէ, ուրիշը, երկրորդ այդ Բարատյան, Ռաֆոն։ Գարսեղ տաքսով ասում է 600 դրամ հազարի, ես էլ ասում եմ, ոնց եկերեք ապարատի հետ գնացեք։ Լավ, տղա, ըստ ձեզ, աղջիկները, որոնք գալիս էին ձեր տուն, ձեզ կնության, ու գտնվում էին մարդիկ, որոնք նույնիսկ միջնորդում էին, որ դուք կարողանայիք ընտանիք ստեղծել, ինչի էին գալիս Արմեն։ Իրանք բան, այդ Բարհատին էր իրան ուղակում, ասում էր գնա ինձ փող բեր Արմենի մոտից։ Դուք այդքան գումար ունեիք, որ կարող էին ձեզանից շորթել գումար, բայց… Եթե կա հավասարություն, ապա հավասարությունը բոլորի համար է, տարիներ շարունակ, մինչև մեր գալը, մարդկանց պարզապես աննկատ պահում էին, ասելով, որ մեր երկրում, ինչ եք խոսում, աղկատություն, քավլիցի, հիվանդ մարդիկ, ոչ, հատուկ կարիքներով մարդիկ, դա որն է, այսինքն մենք միշտ խուլ էինք, համր էինք, երբեք չէինք տեսել, երբեք չէինք լսել, և ինչի մասն է խոսքը, Հայաստանում բոլորը բարձրագույն ուսումնական կրթությամբ, անգրագետներ ոչ մեր մասին չէ, սա է եղել տարիներ շարունակ այն քարոզը, որը արվել է այն հասարակության մեջ, որը հիվանդ է եղել, անընդհատ հիվանդացել է, որևէ բուժում չի եղել, տարիներ շարունակ կուտակել են, և երբ որ մենք բախվել ենք մեծ, ավելի մեծ, դրանից մեծ, դրա քառակուսին, դրա խորանարդ խնդիրների հետ, այս մարդիկ արդեն աչք են ծակել, ինչպես թե ոնց թե այս մարդկանց ցույց են տալիս հեռուստատեսությամբ, ցույց ենք տալիս և ցույց ենք տալու։ Տղեն է Արմեն Ղամբարյան, որ կա, եկավ, մի հատ ոնց մի հարցով դիմեց, անգամ ես էլ չղայնացա, մորս առաջարկություն արել, եսին ինչ ես կարգի, ասեց էլ թող, ռադիկալի գնա, իրանց կենցաղից այտենց տեղակել չեմ ես, ինչ իմանամ, 4000 բնակի չունենք, ես պարտավորել չեմ իրանց կենցաղի, յուրաքանչյուրի կենցաղից տեղակելնեմ։ Հելենք էթենք, ասենք դու գիտեք, սոցիալապես անապով եք, դուք վատ վիճակում եք, բերեք ձեզ օգնենք, ոտի կանգնեք, ես ինչ անենք, կամ ինչ պարագայում ես, որ անենց մարդ ու օգնենք, որ իրոք տեղ հասացել նի բազմանդամ 5 երեխա ունենա, ծանրաբեռնված, որ աշխատում են, ծնողները չեն արցնում,
նման ընտանիքների կողքը կանգնենք, փալաս փրուսներին դնես օգնություն տրամադրես, այդան հարբեցողությամբ զբաղվում ես ինչով անեմ։ Նման տեսակ խնդիրներ ունեցող անձինք ամենաշատն են քարկոծված մեր երկրում։ Հիշեք, հոգեկան խնդիրներ ունեցող մարդիկ չեն ընտրում դա։ Նրանք իրենց կամքով չէ, որ խնդիրներ ունեն ու նման տեսակի։ Այո, դուք կարող եք ասել, որ նրանք բավական խելացի են ինչ-որ մի հարցում, երբ որ բնությունը մի տեղ հանգստանում է, մյուս առումով ավաղուց ապացուցված է, նա շատ ավելի ակտիվ է։ Եվ նման մարդկանց հատկապես պետք է ուշադրություն դարձնել, ոչ թե պահել հեռու, թաքուն դիզելով։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։